չհաջողության մասին պնդում անելու համար բավարար չէ եւ հիմք էլ չկա։ Կարծում եմ դա արվել է, իմ մասնավոր կարծիքն է, որ դա արվել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը արդարացնելու համար, հա, որ ասում էր, որ հայկական կողմի նկատմամբ զրոյին մոտ վստահություն կա, որը ինքնին իմ համար զարմանալի է, որովհետև մեր, այսպես ասած, աշխատանքը եւ գործելաոճը նույն այդ պայմանագրի համաձայնեցված լինելու հրապարակման հետ տրամաբանության առաջարկելը խոսում է հակառակի մասին, եւ էլ չեմ ասում, որ ներսում մեր ընդդիմադիր գործընկերները եւ մեր ընդդիմախոսները մեզ հակառակի մեջ են մեղադրում, ասում են դուք ընդհանրապես Ադրբեջանի նախագահն ինչ ասում է, դուք էդ եք անում։ Հիմա ստացվում է, որ մեր ընդդիմությանը հերքում է Ադրբեջանի նախագահը, մեզ նման մեղադրանք անելով հանդերձ։ Եւ դուք նշեցիք, որ մենք պաշտպանության նախարարությունը հայտարարություն արել, բայց եկեք ֆիքսենք, որ նաեւ եվրոդիտորդներն են նույն հայտարարությունը արել, որ նման բան տեղի չի ունեցել եւ կրակոցներ չեն եղել։ Ենթադրում եմ, որ դա, կրկնում եմ, Ալիևի այդ զրո վստահության եւ այլը դրան միտված, որ ի ապացույց դրան հանրության մեջ Ալիևի, իրանց հանրության մեջ Ալիևի խոսքերը ավելի պնդացնելու եւ ցուցադրելու, որ դե որ նախագահն ասում է, ուրեմն մի բան կա, որ ասում է, դրա միտումն է ունեցել։ Բայց ցանկություն ունենք պայմանավորվածությունների ստեղծված իրավիճակը։ Տեսեք, դե տենց պաշտոնյա, ես չեմ կարող կամ որևիցե պաշտոնյա չի կարող ադրբեջանական մամուլում, նույնիսկ ոչ պաշտոնական, չնայած չգիտեմ այնտեղ պաշտոնական, ոչ պաշտոնական որն է, բայց այնուամենայնիվ որքան հասկանում եմ, դա մամուլի մեջ է եղել, բայց ԱԴՆ-ի հայտարարություն, եթե չեմ սխալվում, չի եղել, չէ, որ տենց բան ա եղել։ Ես չեմ կարող իրանց ոչ պաշտոնական մամուլի 1-2 հրապարակման հիման վրա պետության դիրքորոշման վերաբերյալ հայտարարություն անեմ կամ կարծիք հայտնեմ։ Կարծիքս ասեցի, մոտավորապես պատկերացումս ասեցի, բայց դա պաշտոնական բանի վերագրել ես բան չունեմ, որովհետև կա բանակցություն, կա խոսակցություն, եւ այդ խոսակցությունը ինձ համար որպես պաշտոնյա պետք է հիմնվի։ Իսկ գուցե Ադրբեջանը այս տեղեկատվական սադրանքով փորձում է հող նախապատրաստել ինչ-որ էսկալացիայի կամ ճնշում գործադրել Հայաստանի վրա ածանցյալ նախապայմանների ստանալու նկատմամբ, որը որ պարբերաբար բարձրաձայնում է։ Ուրեմն նախ հարձակման հետ կապված ես արդեն ասել եմ, որ դրա էսկալացիայի հետ կապված դա նաև այդ միտումը հաշվի առնելով, որ իրանք մշտապես այդ աշխատելաոճը կիրառել են, հա, սկզբից հայտարարել են, որ հարձակվում են, հայերն են կրակում եւ այլն, եւ իրանք ստիպված են պատասխան տալու, դա իրանց մշտական ոճն է, բայց ես կրկնում եմ, որ ես չեմ, այս փուլում ես չեմ կարծում, որ նման քայլի կգնան, նոր ենք հայտարարել, որ խաղաղության համաձայնագիրը համաձայնեցված է եւ ակնհայտ է Եվրոմիության դիտորդների գնահատականը, եւ դե աշխարհը Ադրբեջանի Telegram ալիքների վրա հիմնվելով չի իր կարծիքները կազմում, իրանք իրանց տեղեկությունները ունեն, իրանց արբանյակներն ունեն, Ադրբեջանում իրանց աղբյուրներն ունեն, եւ կարծում եմ, որ դա պետք է ադրբեջանական կողմը հաշվի առնի։ Երկրորդ հարցը ինչ էր, պատրաստվեցի։ Կապված ածանցյալ նախապայմանների, որը առաջ։ Տեսեք, երբ որ մենք պայմանագրի վերջին երկու կետը քննարկել ենք եւ ուղարկել ենք հետ, մենք գիտենք, չէ, դրա հաջորդ քայլը ինչ է լինելու։ Եվ մենք գիտենք դրա շարունակությունը, լուծումը եւ այլը որն է լինելու, եւ վարչապետի հարցազրույցի մեջ նաեւ այդ դրա պատասխանը մի մասով կա, բայց երևի այդ մեծ ծավալի մեջ դա դուրս է մնացել եւ հանրության մեջ այդքան չի քննարկվել։ Այն բոլոր մտավախությունները, որոնք որ չակերտավոր մտավախությունները, որոնք որ Ադրբեջանը առաջ է քաշում, պայմանագրի մեջ այդ բոլոր մտավախությունների հետ կապված լուծում կա, եւ ոչ թե մի տեղում, այլ մի քանի տեղում, ինչպես վարչապետը ասաց, ինչպես նաեւ եթե դա էլ բավարար չլինի, մենք էլի պատրաստ ենք քննարկել, հասկանալ, արդյոք Հայաստանի, օրինակ, սահմանության մեջ այդ, որ իրանք մեղադրում են տենց բաների, տարածքային պահանջների մեջ տենց բան կա, թե չկա, արդյոք իրանց սահմանադրության մեջ նման օրինակ բան կա, թե չկա, եւ վերջի վերջո այդ հարցը ոնց է լուծվելու։ Մենք առնվազն ասում ենք, որ մենք այդ հարցը արդեն լուծել ենք խաղաղության պայմանագրի մեջ, ասում ենք, որ մեր ներպետական ինստիտուտները անցնելուց հետո այդ նմանատիպ հարց չի առաջանալու, վերջը վերջո կարող ենք փորձաքննության ուղարկենք երկու երկրների սահմանադրությունները, որ պարզելու թե արդյոք այդ պնդումները իրականության հետ աղերս ունեն թե չէ, որովհետև միշտ կարելի է ասել, օրինակ, ինձ դուր չի գալիս քո մազերի գույնը կամ դուր չի գալիս քո ձեռագիրը կամ որևիցե բան, բայց պետք է ամեն ինչի տակ հիմնավորում լինի։ Մինչ այս պահը Ադրբեջանի հետ բանակցությունների մեջ մենք փորձել ենք ամեն ինչի տակ հիմնավորում ունենալ եւ այդ տրամաբանությամբ ենք իրենց հետ աշխատել։ Կարծում եմ, որ շարունակությունն էլ էլի տրամաբանված եւ հիմնավորված կլինի, այլ ոչ թե ներքին լսարանի կամ ինչ-որ հայտարարության, քաղաքական հայտարարության։ Հիմա կարող ենք ենթադրել, որ ասեցիք սահմանադրությունները փորձաքննության ենթարկել, ինչ մեխանիզմ է դա իրենից ենթադրելու։ Դե օրինակ, ես տենց, օրինակ կարող ենք ուղարկել Վենետիկի հանձնաժողով մեր երկու երկրների սահմանադրությունները եւ հարց ուղարկել, թող Վենետիկի հանձնաժողովը պայմանական ասի նման բան կա թե չէ, բայց այնուամենայնիվ այն մնացած փաստարկները, որ մենք բերել ենք մինչեւ այսօրը սահմանության հետ կապված իրենց հայտարարությունների հետ կապված, դրանք մնում են ուժի մեջ, դրանք որևիցե մեկը չի ասել, որ դրանք էլ գոյություն չունեն, նորից եմ ասում, նաև իրենց սահմանության մեջ ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանում այլ երկրների հետ կապված նման տրամաբանությունից ելնելով նման բաներ կան։ Հիմա կարող ենք ամբողջական տեքստին ծանոթ եք խաղաղության պայմանագրի։ Հայաստանի համար վտանգավոր կետեր կան այնտեղ։ Հայաստանի համար որևիցե վտանգավոր տեղ չկա։ Ես դա ասում եմ բոլորի ի լուր, որ բոլոր կետերը, ինչպես նաև վարչապետն է նշել, բոլոր կետերը երկկողմանի են։ Եթե ասում ենք, որ վտանգավոր կետ կա, դա վտանգավոր է, մեկն է, եթե ինչ-որ մեկը դա մեկնաբանի որպես վտանգավոր կետ, դա նույն հավասարաչափ վտանգավոր է Ադրբեջանի համար, որովհետև որևիցե բան հրապարակայնացում, պարոն Սիմոնյան, հանրությունը դրա պատճառը, տեսեք, նախ եւ առաջ դրա մի մասը արդեն հայտնի է խոսակցությունների բան։ Երկրորդը, տեսեք, մենք գործ ունենք մի կողմի հետ, որին ժողովրդական լեզվով ասած ամեն տեղ պատճառապետք որևիցե բան հայտարարելու եւ ինչ-որ ձևով խնդիրներ ստեղծելու։ Երբ որ ժամանակը եւ տրամաբանությունը կհասկանանք հրապարակելու եւ պահը կգա, բնական է։ Տեսեք, խնդիրը որն է, պարոն Սիմոնյան, Ադրբեջանը միշտ առաջի քայլը անում, այսինքն Ադրբեջանը հրապարակի նորմ ենք։ Չէ, հարցը ինչ է Ադրբեջանը կհրապարակի նորմ ենք։ Նախ դրա մեջ որևիցե մեկի, այսպես ասած, չիները չի ընկնում։ Հիմա ինչ որ մեկը պետք է համաձայնվեր, չէ, մի րոպե։ Գոյություն ունի բան, չէ, որ մեկը պետք է ի վերջո այդ բան, որ տենց ուղարկում ենք իրանց, ուղարկում ենք իրենք մեզ են, ուղարկում ենք իրանց, ինչ որ մեկը պետք է ասեր, լավ, այս փուլում, լավ, համաձայն ենք այս բանում։ Մենք որոշեցինք, որ այն խնդիրները, որոնք որ կան, այն մտավախությունները, որոնք որ կան, մենք կարող ենք տարբեր ձևերով ապահովագրենք մեզ եւ լուծում գտանք, որ այո, լավ, այս պարագայում մենք կարող ենք սենց լուծում գտնենք եւ այդ լուծումը գտանք եւ համաձայնեցինք։ Հիմա հրապարակման հետ կապված, դրա հետ կապված քննարկումներ կլինեն, միակողմանի մենք բան չենք ուզում անենք, որպեսզի եւս մեկ անգամ ի ցույց դնենք, որ Հայաստանը չի կրակում Ադրբեջանի վրա, որ Հայաստանը որևիցե տարածքային նկրտումներ չունի, որ Հայաստանը իր վստահությունը, որ ասում է զրոյին է մոտ, որ Հայաստանը վստահելի գործընկեր է միջազգային գործընկերների նաև համար, նաև մենք պետք է մեր միջազգային գործընկերների հետ ազնիվ եւ ուղիղ լինենք եւ ցույց տանք, որ մենք տենց ենք աշխատում, թե ինքը ինչ է անում, ինքը կարող է յուրաքանչյուր անկանխատեսելի քայլ անի, բայց մենք մեր տրամաբանությունը պետք է տանենք եւ այս հարցը ձեր օգտագործելով մի բան եմ ուզում ասեմ, էլի մենք այս վերջի տարիների ընթացքում կարողացել ենք նաև այս իրավիճակում օրակարգ ձևավորող եւ օրակարգի հետ համահունչ կողմ դառնալ, որը որ շատ դժվար էր մեծ պարտությունից հետո, բայց մենք դա հաջողել ենք, ասեմ։ Հիմա Պարոն Սիմոնյան, տեսեք, խաղաղության պայմանագրի հետ հայտարարությունից հետո, որ ավարտված է, Հայաստանի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը զրուցեց Ռուսաստանի նախագահի հետ։ Դուք տեղյակ եք խոսակցությունից, ինչի մասին է եղել եւ ինչ է Փաշինյանը փոխանցել Ռուսաստանի նախագահին եւ այնտեղից ինչպիսի արձագանք է եղել։ Վարչապետը զրուցել է նաև Ֆրանսիայի նախագահի հետ, վարչապետը զրուցել է նաև Իրանի նախագահի հետ։ Առաջինը պարզապես Ռուսաստանին է, դրա համար ուզում ենք հասկանալ։ Ես ուզում եմ ասել, որ որևիցե ինտրիգ փնտրել այն բանի մեջ, որ առաջինը Ռուսաստանը, առաջինը Իրանը լիներ կամ Ֆրանսիան լիներ կամ չգիտեմ որևիցե այլ երկիր։ Պարզապես մեր հարաբերությունները հաշվի առնելով, մեր հարաբերությունները հաշվի առնելով, Ռուսաստանին մենք հաշվետվություն ենք ներկայացրել։ Ուրեմն Ռուսաստանի հետ հարաբերությունները հաշվի առնելով պետք է ասեմ, որ Հայաստանը ոնց վերջին մի քանի տարիների ընթացքում, այնպես էլ հիմա գործում է որպես ինքնիշխան պետություն եւ ինքնուրույն է կայացնում որոշումները եւ ինքնուրույն է որոշում, թե ում հետ երբ ինչ ձևով խոսա։ Իսկ ինչ է խոսացել հաղորդագրության մեջ գրված է եւ ես զրույցի հետ ծանոթ եմ, նույն բանն է ինչ որ հաղորդագրության մեջ։ Բայց Ռուսաստանից առաջարկ է հնչել, որ իրենք Բայց Ռուսաստանից առաջարկ է նախարարությունը ասում է, որ պայմանավորվենք ժամի այսպես ստորագրման հետ կապված։ Հիմա դուք էլ եք ասում Ալիևը խոսում է 0 այսպես տոկոս վստահության մասին։ Ինչ ասում շարունակություն էլ ասա, որ հարցը տեղին լինի։ Ասում է, որ ամեն ինչ պետք է դրվի թղթի վրա։ Թղթի վրա։ Հիմա մոտ ժամանակներում, երբ Հայաստանը առաջարկում էր ժամ եւ տեղ պայմանավորվել ստորագրման, այս հայտարարություններից հետո դուք վտանգված եք համարում առաջիկայում, չգիտեմ, 1 ամսվա ընթացքում կամ 2 ամսվա ընթացքում այդ պայմանագրի ստորագրումը։ Դե մի քիչ բան հարց ես տալի, Կարինե ջան, մինչև չստորագրվի, մինչև ձեռներս չլինի այդ թուղթը, միշտ էլ վտանգված եմ համարելու։ Մինչև չստորագրենք, չդնենք սեղանին, միշտ էլ վտանգված եմ։ Նույնիսկ եթե այնտեղից ասեր ինչ լավ է, մենք շատ ուրախ ենք, եկեք հենց հիմա ստորագրենք, բայց օրը ժամը չեղած լինի, հələ ստորագրած չլինի, ես միշտ վտանգված եմ։ Հնարավոր է վերանայվի երրորդ երկրների ներկայության այդ կետի հետ, որը փակ է, տեքստը փակ է։ Տեքստը այլևս երկու կողմի համար փակ է։ Խոսակցությունը ավարտված է, տեքստը փակված է։ Հիմա կարող ենք ենթադրել, որ առհասարակ ցանկություն չկա այդ պայմանագիրը ստորագրելու, որովհետև երբ համաձայնեցվեց կետերը, անմիջապես հաջորդեց Հաջիևի հայտարարությունը, որ հավելյալ փաստաթղթեր են պետք, պետք է փոխհատուցում Հայաստանը պահանջի։ Հիմա Ալիև Հայաստանը տրամադրի Ադրբեջանին իբրև թե 30 տարի օկուպացնելու համար։ Ես կարող եմ հենվել միայն այն բաների վրա, որոնք որ դրված են սեղանին, թե ով ինչ հայտարարություն կանի, ասենք մեր, չգիտեմ, պատգամավորներն են հաճախ Բայց նա Ալիևի խորհրդական հիմա վարչապետը 5 հատ խորհրդական ունի, կարող շաբաթը մեկը մի տարբեր հայտարարություն կա, փաստաթուղթ կա քննարկվող տեքստ կոնկրետ, որը քննարկվել է եւ փակվել է, կա հայտարարություն այն կողմից, նախագահի մակարդակով, կա հայտարարություն այս կողմից վարչապետի մակարդակով։ Մենք հայտարարել ենք, որ սպասում ենք տեղի, ժամի եւ ֆորմատի այդ քննարկումներին, արդեն ընթացս գործերը ոնց կգնան, արդեն տեղյակ Այս մասով, որ Ալիևը նշում է, որ պետք է ոչ միայն Զանգեզուրի միջանցքը տրամադրվի, այլև ապառազմականացված գոտի եւ ապամոնտաժվի սահմանային ռազմական ենթակառուցվածքները։ Այս մասով Հայաստանը ունի հստակ դիրքորոշում։ Դե Հայաստանը հստակ իր դիրքորոշումը վաղուց արտահայտել է, մենք ասել ենք, որ բոլոր ճանապարհները պատրաստ ենք հենց վաղը բացել եւ կոմունիկացիաները բոլոր պետք է բացվեն տարածաշրջանում եւ դա ինչպես միշտ, ինչպես բոլոր փաստաթղթերում է, երկկողմանի տրամաբանության մեջ պետք է լինի, իսկ սահմանների հետ կապված սահմանների ապառազմականացված գոտի նաեւ կարող ենք համարել այն գոտին, որը որ օրինակ ունենք այսօր Կիրանցի տարածքում, որտեղ կանգնած են սահմանապահները։ Ամբողջ երկայնքով Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանում պետք է կանգնած լինեն սահմանապահները եւ սահմանազատումից հետո։ Դե սահմանազատումը ընթացքում չէ։ Դե հիմա ասում եմ, մինչև լինի մի քանի տարի կանցնի, իրենք հիմա են ցանկանում։ Դե շատ բան են ցանկանում, դու ցանկանում, մենք էլ ենք շատ բան ցանկանում, դրա համար քննարկում ենք։ Պարոն Սիմոնյան, քիչ առաջ ասեցիք, որ այս Ադրբեջանի տարածված ապատեղեկատվության ֆոնին ԵՄ դիտորդները արձանագրել են, որ ամեն ինչ խաղաղ է։ Հիմա խաղաղության պայմանագրում, երբ երրորդ երկրների ուժի տեղակայման բացակայության կետը հանվում է, արդյոք սա չի նշանակում, որ Ադրբեջանին հնարավորություն է տրվում, այսպես դաշտ է ստեղծվում, որ հրադադարի ռեժիմը պարբերաբար խախտի, ագրեսիայի ֆոն ստեղծի եւ նմանատիպ Հայաստանը անպաշտպան չի լինում։ Նախ եւ առաջ հիմա եկեք ֆիքսենք, որ եթե Ադրբեջանին այդքան անհանգստացնում են Եվրամիության դիտորդները քաղաքացիական, ինքն է այդ դիտորդներին այլևս պահում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին, որովհետեւ այն պահից սկսված, երբ որ ինքը կստորագրի, մեր պայմանավորվածությունը կմտնի բանի մեջ, ուժի մեջ։ Երկրորդը, եթե խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո, եթե խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո էլի պետք է հարձակում տեղի ունենա Հայաստանի Հանրապետության վրա, եվրոդիտորդների ներկայության ժամանակ է տեղի կունենա հարձակումը։ Եթե խաղաղության, եթե փաստաթուղթ է ստորագրում, պայմանական գնում ես, չգիտեմ, Եվրոմիության ղեկավարների ներկայությամբ կամ, չգիտեմ, ինչ որ երկրների նախագահների, ինչ որ երկրների նախագահների ներկայությամբ, վկայությամբ, ի դեպ տենց բան գոյություն ունի, տենց կարգավիճակ կա դիվանագիտության մեջ, որ ինչ որ երկրի ղեկավարներ կամ ղեկավար վկա է հանդիսանում, գնում ստորագրում ես եւ հետո հարձակվում ես Հայաստանի վրա, եթե դա ի վիճակի ես անելու եւ կարող ես քեզ թույլ տալ, եվրոդիտորդների վրա էլ կկրակեն, կհարձակվեն։ Պարոն Սիմոնյան, հնարավոր է, որ Հայաստանը որպես խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման Ադրբեջանին ներկայացնի մեր գերիների, այնտեղ պատանդառված անձանց հետ վերադարձի հարցը։ Ես կրկնում եմ, որ տենց մի հատ միտք, մոտավոր տենց միտք Վարդան Օսկանյանն էր ասել, նման բան ասելը նշանակում է բանակցությունները եւ այն ինչ որ կատարվում է, մտցնել փակուղի եւ իրավիճակը ուղղակի սրել, եւ դա չի արվում նախապայմանների տրամաբանությամբ, դա արվում է դիվանագիտական ճանապարհներով, ինչը որ արվել է վերջին 4 տարվա ընթացքում, եւ 150 քանի գերից մենք այս պահին ունենք հաստատված 23 գերի, որոնցից մի մասը 12-ը, եթե չեմ սխալվում, արդեն 2023 թվականի ժամանակ են գերեվարվել եւ պատանդ վերցվել, այսինքն եթե տենց հաշվարկենք կամ 150 քանիսից, եթե այդ մարդկանց այս բանում չենք հաշվում, 11 ա դառել, եւ այդ դրանով այդ տենց չի արվում։ Եթե արվում է այլ դիվանագիտական ճանապարհ, իսկ ուլտիմատումներ ներկայացնել որևիցե կողմին, իրանք մեզ, մենք իրանց, դա նշանակում է ուղղակի վերահաստատել այն ինչ որ անում է այսօր մեր պետության դեմ աշխատող որոշ կողմեր եւ մարդիկ։ Պարոն Սիմոնյան, Ամերիկայի կողմից բան չէ, մի րոպե, Ամերիկա կհասնի, կասեմ։ Կա հստակ պայմանավորվածություն, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո կամ այդ ընթացքում այն տարածքները, որոնք օկուպացրել է Ադրբեջանը, իրենք դուրս կգան այդ տարածքից։ Ուրեմն այդ հարցի պատասխանը մեր սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովի այսպես ոչ թե տիրույթում է, այլ տրամաբանության մեջ է, որովհետեւ այն տեղերում, որտեղ որ Հայաստանն է առաջ, Հայաստանն է դուրս գալու, այն տեղերում, որտեղ որ Ադրբեջանն է առաջ, Ադրբեջանն է դուրս գալու, եւ այդ տրամաբանությունը արդեն իսկ դրված, ստորագրված եւ Ադրբեջանի նախագահի կողմից վերահաստատված է։ Գնալ ասել, օրինակ, հա, Ջերմուկի տեղում դուք եք առաջ, այստեղ մենք ենք առաջ, դուրս եք գալիս, թե դուրս եք, այդ տրամաբանությամբ չի արվում։ Կա ֆիքսված բանից, Իրանի սահմանից մինչև Վրաստան ֆիքսված գիծ եւ համաձայնություն, որ սա հենց հերթով գալիս ենք, գալու ենք, հասնենք նաեւ անկլավների հասնենք քննարկելու, մեր անկլավի հասնենք քննարկելու, իրանց հասնենք քննարկելու, բայց դա կրկնում եմ, մեր համար ընդունելի է, մեր համար հասկանալի է, մենք կառավարում ենք այդ ռիսկերը եւ տեսնում ենք, թե ոնց է դա գնալու, որը որ դրական բան է մեր շուրջ։ Բայց Ադրբեջանը չի ասում, որ հատվածից անենք, մենք համաձայնում ենք այն հատված։ Ադրբեջանն է ասում, որ հատվածից, մենք համաձայնում ենք այն հատվածներից սահմանազատումը, որը Ադրբեջանն է առաջարկում, պարոն Սիմոնյան։ Միշտ Ադրբեջանը առաջ։ Այդպես Դե մեզ ձեռնտու էր, որ Սյունիքից լիներ։ Դե նախ դա քննարկումների տրամաբանության մեջ է։ Մենք մեզ ձեռնտու է Սյունիքից, մենք ֆիքսել ենք, որ մինչև Սյունիք այդ գիծը գալիս է։ Այսինքն դուք ասում եք այն տրամաբանության մեջ, որ կարող է Ջերմուկում առաջ չեն եկել, իսկ ավելի վերև տեղ չկա, որ առաջ չեն եկել, այն ամեն տեղ էլ կա։ Բայց մինչև հասնեն, չէ, դե տասնարի հետո չենք մոտենա։ Նախ ժամկետները շատ սխալ եք ասում, այդպես բան չկա։ Երկրորդը կարևորը ֆիքսել ենք երկու կարևոր բան, որը ֆիքսել ենք նաև խաղաղության պայմանագրի մեջ, որը որ կարևոր է, դա Ալմատայի հռչակագիրն է, որոնցով որ երկրները անկախանում են, իրենց անկախացել են իրենց վարչատարածքային բաժանման բանով, հա, տրամաբանությամբ, ինչպես նաև սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովի այդ փաստաթղթի մեջ ֆիքսել ենք այդ խոսակցության մեջ, որ սահմանը Վրաստանից մինչև Իրան ընկած հատվածն է, թե այդ սահմանը սենց է, սենց է, այդ արդեն միգուցե ժամանակի ընթացքում կգանք այդ նույն Ալմատայի վրա հղում կատարելով, կետ առ կետ կվերհանենք սահմանը եւ կֆիքսենք վերհանելուց հետո, բայց սահմանը Ա կետից Բ Վրաստանից Իրան ֆիքսված է, դա է կարևոր։ Հիմա դուք ասում եք մեզ ձեռ է տալիս Սյունիքից, մտավախությունից ելնելով, որ կարող է ձևով ճնշման ենթարկել, հա, սենց ասեմ, հա, բայց ֆիքսել ենք, չէ, որ այնտեղից այնտեղ իջնում է սահմանը։ Այսինքն այդ յուրաքանչյուր ճնշում կարա մի կիլոմետր վերև լինի, 100 կիլոմետր վերև լինի, կարևորը մենք ֆիքսել ենք այդ, ու ֆիքսել ենք, որ դա բոլոր տեղերը, մենք խենք հա Ալմատայի դեկլարացիայի մասին խոսում, որտեղ դա ֆիքսում է սահմանի վերհանման տրամաբանությունը։ Եվ Եվրաքվեի հետ կապված նախաձեռնության ձգձգումը ինչով է պայմանավորված։ Ինչ նախաձեռնության։ Եվրաքվեի նախաձեռնության։ Տեխնիկական է, ոչ մի հնարավոր է հետ։ Չէ, չէ, ոչ մի քաղաքական բան չկա, ոչ մի, ես գիտեմ դրա մասին էլ են հարցեր, չէ, անկեղծ, ոչ, սենց ասեմ, չեմ լավ այդ բառը չեմ ասի, ոչ մի տենց բան չկա ձեր մտածած բան, արդեն առաջին ընթերցմամբ ընդունվել է, արդեն նույնիսկ ընկալումը աշխարհում նենց է, որ արդեն ընդունել ենք, մենք ենք գնում ասում ենք, չէ, ելը մի րոպե սպասեք, երկրորդ ընթերցում ունենք, Դա ընդունված բան է, տեխնիկական բան է։ Ճանապարհների ապաշրջափակման։ Ընդդիմությունն ասում է, որ այս փաստաթղթով Ադրբեջանը Հայաստանին ոչինչ չի զիջում, այսինքն փոխզիջման մասին խոսք չկա, ավելին այս փաստաթուղթը երկրորդ կապիտուլյացիա է, ինչպես կարող եք արձագանքել։ Դե երկկողմանի փաստաթուղթը ոնց կարա երկկողմ կապիտուլյացիա լինի։ Այսինքն եթե մենք երկկողմ բոլորիս երկուսիս համար հավասար բան ենք պայմանավորվում։ Դու չես պայմանական, դու չես ձեռ տալիս այս միկրոֆոնին, ես ձեռ չեմ տալիս այս միկրոֆոնին։ Հիմա դրա կապիտուլյացիան ո՞րն է։ Իրանց պայմանն է, որ այս միկրոֆոնին ձեռ չտա, չէ, մեր պայմանն էլ է, որ այս միկրոֆոնին, այս սահմանին ձեռ չէ։ Հիմա պայմանական գրված է, որ Հայաստանը այս գծից այս կողմ Հայաստանը, այս գծից այն կողմ Ադրբեջան։ Ի՞նչն է դրա։ Հիմա իրենք հայցերը հետ կանչելու են միջազգային։ Բա ինչ պետք է անեն։ Բա եթե կրկնում եմ, քանի անգամ կարելի է այդ նույն բանի մասին խոսել։ Բոլոր պայմանա, տենց կետ չկա, որ գրած է իր հերթին պայմանական, չգիտեմ, հնարում եմ հիմա Հայաստանը միակողմանի, տենց բան չկա։ Կողմերը, կողմերը, կողմերը պարտավորվում են, կողմերը պարտավորվում են, կողմերը պարտավորվում են։ Հայաստանի Հանրապետության Բայց դրանից հետո նորից են խոսում դրա մասին։ Հայտարարությունն էլ էր, չէ՞, այդպես երկկողման, բայց Ադրբեջանը բոլոր Չէ, երկկողմանի չէր։ Հայաստանի տարածքում Լաչինի միջանցք կար։ Չէ, գերիների մասով։ Հա, գերիների մասով կար, որ ադրբեջանական կողմը չի կատարել այդ պարտավորությունը եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ գրեթե այդ 9 կետից երևի մեծ մասը չէ, ամբողջությամբ չի կատարել այդ փաստաթուղթը։ Ճանապարհների ապաշրջափակում։ Բայց ի՞նչ կապ ունի Հայաստանի կողմից։ Մենք մեր պարտավորությունները ոնց կատարել ենք, մենք մեր պարտավորությունները կատարելու ենք։ Բայց այն դուք ինձ հարցնում եք, ասում անդիմությունը սենց, ես ասում եմ, այն ինչ որ մենք պայմանավորվել ենք, այն ինչ որ համաձայնեցրել ենք, համաձայնեցրել ենք երկկողմանի, հիմա պայմանական, որ ընդդիմության կարկառուն դեմքերը, բան, պայծառ ուղեղները գնային ինչ-որ բան պայմանավորվեին, իրանք ուրիշ ձև էին պայմանավորվում։ Ասում են միջազգային երաշխիքներ է պետք։ Նույն ձև էին պայմանավորվելու եւ նույն ձև էլի Ադրբեջանը կարար բանը կատարել։ Հարցը ձեր հնչում է նրա մասին, արդյոք Հայաստանը միակողմանի բանա զիջել, արդյոք այդ զիջում կամ ոչ զիջումը կամ ինչ-որ բանը, որը որ եղել է պայմանավորված կապիտուլյացիա է եւ կարելի է համարել, որ միակողմանի, ասում տառ չկա այնտեղ գրված, որ վերաբերվում է միայն Հայաստանի Հանրապետությանը եւ չի վերաբերում Ադրբեջանի Հանրապետությանը։ Պարոն Սիմոնյան, Ռուսաստանից ողջունեցին խաղաղության պայմանագիրը Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակը, բայց միևնույն ժամանակ հիշեցնում են 2020-22 թվականների երեք եռակողմ հայտարարությունները։ Սա ենթադրում է, որ իրենք ամեն դեպքում ինչ-որ վերապահում ունեն այս համաձայնեցված կետերի շուրջ։ Եվ դրա համար են հիշեցնում այդ պայմանավորվածությունները։ Ես չգիտեմ, երևի հիշել են, որ իրանք այնտեղ պիտի խաղաղապահ ունենային, որ պիտի Ղարաբաղի ժողովրդին պաշտպաներ, երևի հիշել են դա, երևի հիշել էին, որ պիտի Լաչինի միջանցք ելներ, իրանք պիտի այնտեղ կանգնած լինեին։ Իններորդ կետի մասին է ճանապարհները, Իններորդ կետի հետ մենք խնդիր չունենք, իրանց նախագահի հրամանագիրը կա, որով ինքը դիմում է Հայաստանի Հանրապետության, գրված է, որ ինքը պետք է դիմել Հայաստանի Հանրապետությանը, որ Հայաստանի Հանրապետությունը իրանց այդ ինֆորմացիան տրամադրի, որ իրանք կարողանան բանան։ Մենք պատրաստ ենք հիմա էլ տրամադրենք այդ ինֆորմացիան, ինչ խնդիր կա։ Հիմա կոմունիկացիաների մասով Հայաստանի դիրքորոշումը Ադրբեջանի համար ընկալելի է։ Վերջացնեմ, էլի։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ կա մի միջանցքի մասին խոսույթ։ Դա Լաչինի միջանցքն է, որը չկա այլևս, այսօր չկա։ Այդ իրանց պատասխանելու հարցն է։ Ընդհանրապես 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 թող պատասխանեն։ Ես 9-րդ հարցի պատասխանը Հայաստանը բազմիցս տվել է եւ հիմա էլ է պատրաստ տալ։ Բայց ես չգիտեմ Ադրբեջանը արդյոք, չգիտեմ Ադրբեջանը քննարկել է, Ադրբեջանը ուզում է, որ տենց բան լինի։ Ես տպավորություն ունեմ, որ Ադրբեջանը չի ուզում եւ Ադրբեջանը մշտապես խոսում է, որ երրորդ կողմ չլինի եւ այս համաձայնագրով նաեւ երրորդ կողմ խեք դուք մենակ եվրոդիտորդներին հասկանում։ Երրորդ կողմը դա նույնպես երկկողմանի է, չի կարող որևիցե երրորդ կողմ լինի մեր սահմաններին։ Այսինքն նաև Բա ռուսները երրորդ կողմ չեն։ Դե իհարկե, բայց ավելի շատ շեշտը դրվում էր եվրադիտորդներ, որտեվ Ադրբեջանը Չէ, իրանք ասում առիթն է, առիթն է, բայց երրորդ կողմ գրած չի, եվրոդիտորդ պետք է չլինի։ Երրորդ երկրներ։ Գրած է երրորդ երկրներ, վերջացավ։ Բա Ռուսաստանը երրորդ երկիր չի, բայց ոնց է ստացվում, որ Ադրբեջանը համաձայնեցնում է մեր այդ մի փաստաթուղթ, որտեղ ֆիքսում է, որ երրորդ կողմ պետք է չլինի, բայց դուք միևնույն ժամանակ եւ ռուսական կողմը միևնույն ժամանակ հղում է անում նոյեմբերի 9-ի վրա եւ փորձում է, չնայած նրան, որ չկա տեղ գրված միջանցք բառ, փորձում է այդ միջանցքային տրամաբանությունը մեզ բան անել։ Հայաստանի Հանրապետությունը, ասել ենք բազմիցս, հիմա էլ ենք ասում, որևիցե փաստաթղթում նման բան չի ստանձնել։ Հայաստանի Հանրապետության միջով անցնող ճանապարհները կարող են լինել միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության, ինքնիշխանության եւ իրավասության տակ։ Ուրիշ տարբերակ չի քննարկվել, չի քննարկվում եւ չի քննարկվելու մեր համար, դա բազմիցս հայտարարել ենք, նույնիսկ Ալիևը սրան պատասխանել է, ասել է, որ ասում են միջանցք, դուք եք տեն ջղայնանում, ես դա նկատի չունեմ, կա դրա տեսագրությունը կա, բայց դե անկախ հեռուստաընկերությունները դա չեն դնելու մի հատ լավ բան ասեն։ Այսինքն նաև ռուսական ռազմաբազային կարող է վերաբերել։ Ինչ կապ ռուսական, դա մենք մեր սահմանին կանգնած հայ ադրբեջանական սահմանին, հայ-թուրքական սահմանին, այսինքն հայ Թուրքիայի հետ ինչ կա գործ ունենք, մենք Թուրքիայի չենք պայմանագիր կնքել, հայ-ադրբեջանական սահմանի մասին է խոսքը։ Թուրքիայի հետ ինչ կապ։ Սիմոնյանը, ԱՄՆ-ի կողմից հայտարարություն է գերիների ազատ արձակման վերաբերյալ, ինչ եք կարծում, ինչ ազդեցություն կունենա Ադրբեջանի վրա։ Այդ հայտարարությունը անողին է պետք հարցնել, մենք անընդհատ դրանով զբաղվում ենք, անընդհատ դա առաջ ենք տանում եւ հուսանք, որ այդ հայտարարությանը կհետևի հստակ քայլեր եւ դա ուղղակի հայտարարություն չի լինի հայտարարության համար։ Հստակ քայլ ասելով ինչ նկատի։ Չգիտեմ, թող զանգեն, պայմանավորվեն, ոնց են մեր գերիներին, մեր մարդկանց հետ տալի բոլորին անխտիր, անկախ որ ժամանակ են գերեվարել։ Դուք որտեղ եք պատկերացնում այս խաղաղության պայմանագրի ստորագրումը, որտեղ պետք է լինի, որ հարթակում պետք է լինի։ Ես կարծում եմ, որ ես նման պատկերացումներով ոչ կիսվելու իրավունք ունեմ, ոչ այդպես բաների մասին մտածելու։ Բայց կան այսպես խոսակցություններ, թե որտեղ չկա այդպես խոսակցություն։ Պարոն Սիմոնյան, ընդդիմություն։ Չեմ կարծում, որ այդ խոսակցության մենք որևիցե շատ քիչ տարբերակներ կան, որ ես օրինակ որպես անձ դեմ կլինեմ, որ այնտեղ եւ այդ այսպես ասած վկաների եւ միջնորդության դեպքում լինի, շատ քիչ տեղ կա, իմ համար կարևորը պայմանագիրը կնքվի եւ գործի։ Որտեղ է այդ քիչ տեղը։ Թույլ տվեք չասեմ, կգուշակեք։ Պարոն Սիմոնյան, ընդդիմությունն արդեն հայտարարել է, որ ամեն ինչ անելու է, որպեսզի թույլ չտա խաղաղության պայմանագրի նման փաստաթղթով։ Չի, որ ոնց կարա մեկը մի բան հայտարարի, երբ որ նույնիսկ տեքստին ծանոթ չի ուզում հասկանամ։ Որովհետեւ, ինչպես գործընկերս նշեց, ենթադրում եմ, որ դա նոր կապիտուլյացիա է լինում եւ ենթադրում են, թող խաչակնքվեն։ Ասում եմ, ենթադրում են, թող խաչակնքվեն։ Ոնց կարա լուրջ քաղաքական գործիչը պայքարի մի տեքստի դեմ, որը չի տեսել։ Ես անկեղծ չեմ ասում։ Չկա եւ թող պայքարի իշխանության դեմ, թող պայքարի, չգիտեմ, խաղաղության դեմ, պայմանագիր կնքելու դեմ, թող պայքարի, չգիտեմ, իմ դեմ, ինչ որ մի բանի դեմ թող պայքարի, որը որ շոշափելի է կամ տեսել է, բայց ոնց կարա լուրջ քաղաքական գործիչը պայքարի մի տեքստի դեմ, որը չի տեսել։ Հրապարակեք, տեսնենք, մենք էլ տեսնենք։ Մի րոպե, մի րոպե, հրապարակենք, տեսնենք, այդ ուրիշ խոսակցություն է։ Ոնց կարա լուրջ քաղաքական գործիչը։ Ասում է, դե ամեն ինչ զիջում է այս իշխանություն, ենթադրում է, որ զիջողական վերադառնանք երկուսի համար, եթե մենք զիջում ենք, ինքը չի զիջում, ուզում եմ հասկանամ, այդ ինչ ենք մենք զիջում, որ երկկողմանի է, որ Ադրբեջանը չի համարում իր համար զիջում, մեր լուրջ ընդդիմադիր գործիչները համարում են։ Ցավում եմ, բայց գիտակցված թե չգիտակցված շատ վատ բան են անում Հայաստանի Հանրապետության անկախության համար ձեր նշած քաղաքական գործիչները։ Իրանք, ինչպես ասեց վարչապետը, մայակներ են, թե որտեղ մեր հակառակորդը պտի եւ պետքա հարվածի, մայակներ են, գիտակցված, չգիտակցված, 5-րդ շարասյան դերն են իրանց վրա վերցնում, Հայաստանի Հանրապետության շահին, անկախությանը հարվածողի դերն են, հաճախ լինում է չգիտակցված, անկեղծ եմ ասում, մարդիկ կան, որոնք գիտեն, որ չգիտակցված են դա անում, բայց չի կարելի երկկողմանի պայմանագիրը, պայմանը երբ բոլոր կետերը, բոլոր 17-ը երկկողմանի է։ Օրինակ բերեք, թող իրանք օրինակ բերեն, ասեն, որ երկկողմանի պայմանագրի մեջ, չէ, միակողմանի չի, ռուսական ուժը պայմանական նոր քննարկում ենք, որը որ նարատիվ է, ինչ որ ձևավորված, հենց նույն Լաչինի միջանցքի, ասում Լաչին, Զանգեզուրի միջանցք, որ ինքը ասում է, այդ իր նարատիվը չի, այդ ցանկությունը հակառակ կողմը չունի, չի ունեցել, չի ստորագրել դրա տակ, ունեցել է, չէ, բա որ ֆիքսում ենք, այն պայմանական դուրս է գալիս, այն պայմանական նրա ճանապարհը չի փակվում, տենց ոնց է ալնում, ժողովուրդ, պետքա մի բանից խոսալու առաջ գոնե տեքստը կարդաս, լուրջ չի դա։ Պարոն Սիմոնյան, հարցն է, որ մեր հայցերը, օրինակ միջազգային իրավական հայցերը, վերաբերում են արցախցիների կյանքի իրավունքին, նրանց տեղահանման, այսինքն մարդու անմիջական իրավունքների հետ են կապված։ Ադրբեջանինը կապված է ինչ-որ ենթադրյալ գույքային վնասների հետ, չգիտեմ, օկուպացիայի հետ, այսինքն նույն նժարի վրա դնելու հայցեր չեն, էլի։ Չէ, սխալ եք, սխալ եք։ Դուք ծանոթ եք բոլոր հայցերին, իսկ չեք լսել, որ ադրբեջանական կողմը խոսում է վերադարձի մասին, որ ունեն հայցեր եւ ունեն մարդիկ, որոնք հայտարարում են, որ իրանք Հայաստանի Հանրապետության մեջ գույքեր ունեն եւ այդ մարդիկ պետքա վերադառնան։ Այդ մասը չեք լսում, թե ձեր չի տալիս այդ մասը։ Դրանք հայցեր են։ Իա, լուրջ, Դե արի ես ու դու նստենք որոշենք սա հիմնավոր է, դա անհիմն է։ Ասում ենք, ոնց ես դա անհիմն է, իրանք էլ ասում են ձեր բերածն է անհիմն։ Դա համար գոյություն ունի դատարան։ Եկ ես թվում է իրանց հայցերը անհիմն են, մերոնք սա հիմնավոր են կամ իրանցը հիմնավոր են, մերոնք Դե բա ինչու ենք հետ կանչում, թող դատարանը քննի, պարզի։ Դա իրանք էլ են հետ կանչում, բա այդ պայմանավորվածությունը, երկկողմանի պայմանավորվածությունը, քեզ թվում է մենք մեր հայցերը կրելու ենք, իրանք բոլոր իրանց հայցերը պարտվելու են։ Բայց իրենք նոր հայցերից են խոսում, ասեմ փոխհատուցում եւ այլն պետք է Հայաստանը տա։ Իրանք էլ են, մենք էլ ունենք հայցեր, որոնք որ փոխհատուցում են ենթադրում, մշակութային բան են ենթադրում, վնաս են հայտ բան անում։ Է ասում են սա Երևանում, ընդհանրապես Երևանին Երևան են ասում, ասում են սա Երևանում նույնիսկ են կապուտ մսկիթն են ասում են իրանց, որը որ պարզա որ պարսկական է եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բան, նույնիսկ դա են ասում։ Այսինքն ես խնդրում եմ հայկական մոլորակից դուրս նաև էլի կյանք գոյություն ունի, էլի հասկացեք, որ մեր պատկերացումից դուրս նաև այլ պատկերացում կա ու բոլորը ամեն ինչը երկու։ Բայց արցախցիները ձեզ դատի են տալու, ասել եմ, որ եթե հետ կանչեք Հայաստանի իշխանությանը դատի են տալու։ Թող դատի տան, ինչ ասեմ, թող դատի տան։ Ես զարմանում եմ, որ իրանք չգիտես ինչի փոխանակ պայքարեն այն մարդկանց դեմ, այն իշխանության դեմ, այն իրանց վրա կրակողների, այն իրանց ով որ գերավոր իրանց դեմ, իրանք շատ տենց համառ ու դուխով պայքարում են մեր դեմ։ Մենք չեմպիոն ենք, չէ՞, մենք ինքներս մեր դեմ պայքարելու մեջ։ Դե տենց ուժեղ են, թող գնան պայքարեն այն մարդկանց դեմ, ովքեր որ իրական իրանց դեմ քայլեր է արել, ոչ թե սեփական երկրի ընտրված իշխանության դեմ։ Իրանք մեր երկրի դեմ հայց պետք է ներկայացնեն, լուրջ, Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի հարկատուների դեմ, որովհետև ասում են Արցախը չէ, սրանով այն մարդկանց դեմ, ովքեր որ տասնամյակներ շարունակ իրանց աշխատավարձ է տվել, իրանց պաշտպանել է եւ վերջի տարիներին նաև շատ ավելի շատ իրանց աջակցությունը հայտնել, քան երբևիցե եղել։ Այդ մարդկանց դեմ, այն մարդկանց դեմ, ում երեխաները գնացել եւ զոհվել են, իրանք իրանց դեմ, իրանց հարկերի վրա պետք է հայց ներկայացնեն, թող ներկայացնեն։ Թող ներկայացնեն, իրանց իրական մտադրությունները պարզ կդառնա բոլորին։ Այսինքն դա լուրջ է, դա ասելու բան է։ Ես էլ գործ կա, որ ես մտածում եմ, որ ես դրա իրավունք ունեմ դատի տամ, բայց ես Հայաստանի Հանրապետությանը դատի պետք է տամ։ Ես պետական պաշտոնյա լինելով հանդերձ, ես այս երկրի տղեն լինելով հանդերձ, այս երկիրը պետք։ Իրանք տենց բան են իրանց կարողանում թույլ տան ասել։ Պարոն Սիմոնյան, եթե Բաքուն այս ընթացքում նոյեմբերի 9-ի կետերը չի կատարել, արդյոք ի՞նչն է հիմա ստիպելու, որպեսզի խաղաղության պայմանագիրը կնքելու դեպքում այդ կետերը իրականացնի, եւ վտանգ չկա, որ մենք մեր կետերը այսպես պարտաճանաչ կկատարենք ու կստացվի, որ Հայաստանը միակողմանի է զիջումների գնում։ Այդ բանի, այդ տենց խելագարության կանխավարկածից ենք խոսում, որը միշտ կա։ Ես չեմ ասում չկա։ Ինքը միշտ կա մեր աշխարհում, որ ասենք, չգիտեմ, անհավանական վերջի 5-7 տարին աշխարհում բոլոր անհավանական բաները տեղի են ունեցել։ Ռուսները ուկրաինացիների հետ են պատերազմում, կանադացիները ամերիկացիների հետ են պատերազմում, ասենք Ամերիկան պատրաստվում է Գրենլանդիայի նկատմամբ նկրտում, ասենք խելագարության կանխավար, իհարկե ամեն ինչ կարա տեղի ունենա։ Կարող ենք պայմանագիրը ստորագրելու ժամանակ, չգիտեմ, գրիչներով մարդիկ հարձակվեն իրար վրա, բայց ասենք այդ ասելը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը պետք է խաղաղության պայմանագիր չհամաձայնեցնի, համաձայնեցնելուց հետո 4 տարի աշխատելուց հետո այդ պայմանագիրը չստորագրի։ Իհարկե միշտ է կա, բայց այդպես միշտ կարելի է ամեն ինչ ասել։ Ամեն ինչ կարելի է տենց հերքել։ Պարոն Սիմոնյան, մի ճշտող հարց էլի։ Ճշտող հարց է ուզում Հեռախոսազրույցից հետո Կրեմլը հաղորդագրություն տարածեց, որ Նիկոլ Փաշինյանը մայիսի 9-ին մեկնելու է եւ այդ միջոցառումներին է մասնակցելու։ Հայկական կողմը չի հաստատել, դուք տեղեկություն ունեք մասնակցելու է, թե ոչ, եւ ինչով է պայմանավորված մասնակցությունը։ Ես չգիտեմ մասնակցելու է, թե չէ, անկեղծ չգիտեմ։ Մենք 300,000-ից ավել զոհ ենք ունեցել հայրենական մեծ պատերազմի ժամանակ, եւ Հայաստանը ամենամեծ ներդրում անողներից մեկն է եղել այդ հաղթանակի համար։ Ես չգիտեմ վարչապետը ինչ որոշում կկայացնի, բայց այս բան անկեղծ տեղեկություն չունեմ, խոսեմ, իմանամ։ Պարոն Սիմոնյան, ճիշտ հասկացա, որ նոյեմբերի 9-ի այդ 9-րդ կետով, որտեղով որ ռուս սահմանապահները, այսպես ասած, պետք է դաշնային ծառայության ներկայացուցիչ։ Չպետք է, չկա տենց պետք է բառ, մի ասա այդ բանը։ Որ պետք է բառը որտեղ է, հələ մի հատ ասա պետք են որտեղ է գրած այդտեղ։ Վերահսկողության մասին է։ Վերահսկողությունը դու հիմա քո խմբագիրը կարա քեզ վերահսկի ստեղ չլինելով հանդերձ։ Եթերը կարա նայի եւ վերահսկի, ճիշտ է։ Այսինքն կա պայմանավորվածություն Երևանն ու Բաքուն Մոսկվային համոզել են, որ այդ կետը դուրս է գալիս ընդհանրապես։ Նման չկա տենց պայմանավորություն, բայց վերահսկողություն բառը պետք չի տանել եւ ամենավատ տարբերակով մեկնաբանել։ Երբ որ դա անում է, երբ որ դա անում է, երբ որ դա անում է մեզ մեր նկատմամբ թշնամական նկարտումներ ունեցող մեկը, դա ուրիշ բան է։ Երբ որ դա անում է շահագրգիռ կողմը մեկը, բայց որ մենք հայերս ասում ենք, դե եթե ասում է վերահսկողություն, ուրեմն պետք է գա 5000 հոգի մարդ կանգնի, գան ապրեն, էդ էլ արտատարածքային միջանցք կլինի, Հայաստանը մեջտեղից հա հանգստացեք, հասկացանք բոլորս, բոլորս հասկացանք, էդ էլ չլինի, կանգնում են զոհերի թիվը 1000-ով ավելացնում են, որ ավելի ցավոտ մարդկանց լինի, 5000 զոհ, 5 ղեկը այտենց բան ասում։ Ինչ որ ձևով սպասի, ասի արտահայտվեմ։ Չի կարելի ինձ ջղայնացնել ու թույլ չտալ, որ ես արտահայտվեմ։ Չէ, դուք հիմա ասում եք վերահսկողություն բառ չկա, բայց կա հսկողության ես ասում եմ, ես ընդհակառակը հակառակն եմ ասում։ Ասում եմ վերահսկողությունը ձեր խմբագիրը կարող է իրականացնել ուղիղ եթերը նայելով եւ քեզ գրի, ասի Կարինե ջան, մի հատ էս հարցը տուր, կամ Կարինե ջան, էս հարցը սենց մի տուր, դա վերահսկողությունն է, թե չէ, պարտադիր չի, չէ, որ ինքը ստեղ կանգնած լինի եւ ամբողջ խմբագրակազմը ստեղ կանգնած լինի։ Հա, մի հատ տեսախցիկ կդնենք մուտքից առաջ, պայմանական, գա հայկական բաները կանցնեն, հարկերը կվճարեն, ճանապարհը եւ պայմանական վերացական բան եմ ասում, չբռնենք մատի էս Ալեն Սիմոնյանը ակամա իսկ բացեց բոլոր պաբլանը։ Պայմանական, եթե իրանց պետք է ուզում են մի հատ տեսախցիկով նայեն, տեսնեն այդ նոյեմբերի 9-ի պայմանավորությունը նորմալ է, այդ վերջի վերջո այդ միջանցքը տեղի իրանց պատկերացմած միջանցքը, հա, տեղի ունեցավ թե տեղի չունեցավ, կարող նույնիսկ գրավոր ուղարկենք, գրենք, որ ամեն ամիս մի հատ գրավոր վերահսկողություն թող իրականացնեն։ Գրավոր կուղարկենք, կասենք այս ամիս նորմալ էր, ոչ մի ինցիդենտ տեղի չունեցավ եւ դրա վարչապ ու նախագահի, չէ, ախր իրանց նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը դրա հետ կապված հանձնարարական է տվել իրանց բաներին, իրանց մարմիններին, բայց մեր ընդդիմադիրները եւ իրանց հետևող լրագրողները սենց եկան, չէ, իրանք պետք է գա, չի կարելի տենց միա տենց քառակուսի ձևով մենակ այս բանը ներկայացնել, էլի, գնամ։ Այսինքն իրենք համաձայն են հեռաբարին, որևէ խնդիր չեն տեսնում։ Մեկը ինքը համաձայն է, թե համաձայն չէ, ես ուրիշ բան չեմ պայմանավորվել։ Ես չեմ պայմանավորվել, որ միջանցք կա լինելու, ես չեմ պայմանավորվել, որ միջանցք բառ ա լինելու, որ ինչ որ կոնկրետ զորաքանակ ա լինելու, հենց բան կա այնտեղ։ Լաչինի եւ Ղարաբաղի պարագայում կա, բա որ այնտեղ կա այդ նույն փաստաթղթի մեջ, եթե դա է եղել իմաստը, բա խի ենի չեն գրել, որովհետեւ նման բան չի եղել։ Շնորհակալություն։